Առողջապահության ազգային ինստիտուտի մասին խոսենք, որ էլի ահազանգեր ենք ստանում, Բազարչյանի մոտ ասում են որակավորում են ստանում բժիշկները, բայց չեն գնում դասի, իրենք հեռակակարգով ինչ որ ժամանակահատվածում դասերի են մասնակցում ու որակավորում են ստանում։ Դուք որպես նախարար ճիշտ եք համարում սա, չգնալ դասի, ստանալ որակավորում եւ աշխատել համակարգում, հիվանդանոց կառավարել։ Դա անընդունելի է եւ դա կարող եմ ասել նաեւ թե ծառայողական քննության եւ թե ինչ որ առումով նաեւ այլ պատասխանատվության նյութ եք ասում, որը կխնդրեմ փոխանցեք, մենք միանշանակ բոլոր նման դիտարկումներով մանրամասն կզբաղվենք։ Դա անընդունելի է որևէ կրթական ինստիտուտում լինել ընդգրկված որպես ուսանող եւ բացակայել դասերից, դա կրկնում եմ անընդունելի է։ Մեզ տեղեկացրել էին Վանաձոր բժշկական կենտրոնի տնօրենի հետ կապված, որը 1 տարի 2 ամիս կրթություն է ստացել, բայց երբեք չի մասնակցել, ասել է, որ on-line կրթություն է ստացել ու որակավորում է ստացել։ Դա ձեզ համար ընդունելի կլիներ։ Տեսեք, պետք է ճշտել։ Այսօր բազմաթիվ այո on-line որակավորման կուրսեր կան եւ դա շատ նորմալ է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ հենց ազգային ինստիտուտը կոവിഡ്ի ժամանակ ստեղծեցինք on-line կրթական հարթակ, որին միանում էին այն ժամանակ բժիշկները, բուժքույրերը, սովորելու կոവിഡ്ի անընդհատ փոփոխվող պրոտոկոլները, եւ այդ հարթակը այսօր էլ մենք օգտագործում ենք։ Այո, մենք ունենք on-line ռեժիմով դասընթացներ եւ մեր նաեւ տնօրենները մասնակցում են այդ դասընթացին, այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, բայց եթե ինչ որ մեկը արկա դասընթացի մեջ է գտնվում եւ չի մասնակցում, սա իհարկե անընդունելի է։